Բարի օր սիրելի ռադիո լսող, մենք ուղիղ եթերում ենք, խոսափողի մոտ Նազելի Օհանյանն է։ Հաղթանակ, խաղաղություն, սեր եւ այս եւ այլ հասկացությունների մասին մեր պատկերացումները անցան պատերազմի դաժան փորձությունների միջով, արժեքների մասին մեր նախկին պատկերացումները թվում է ավելի հնացան ու դրանց այսօր թերևս կրկնակի թարմ հայացք է պետք վերանայման ու վերարժևորման հնարավորություններ։ Այսօր մենք կփորձենք հասկանալ, թե յետ պատերազմյան իրավիճակում ինչի մասին է խոսում ժամանակակից արվեստը եւ որն է նրա այսպես ասած կռիվը։ Զրուցակիցս արվեստագետ Սամվել Սաղաթելյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Ձեզ էլ շնորհակալ։ Ինչ է հաղթանակը ըստ ձեզ եւ ձեր կարծիքով որտեղ ենք մենք հաղթել եւ որտեղ ենք պարտվել։ Այդ հաղթանակ հասկացողությունը իր նախ շատ հարաբերական է ըստ էության, որտեղ ինձ համար հաղթանակ դա վերաբերվում է ինքդ քեզ եւ միայն դա ներքին ճանապարհ է ինձ համար, այսինքն դու անընդհատ քո այսպես ասած քեզ հաղթելու, քեզ վերաստեղծելու, քեզ վերագտնելու, ես վերաիմաստավորելու ու հասկանալու ամբողջ այդ ճանապարհն է։ Ու եւ կարեւոր է որովհետեւ այդ դու խուսափես պատերազմից հենց այդ է էլի որովհետեւ պատերազմը ինքը այդ խնդիրը չի լուծում ըստ էության եւ ինչպես մենք տեսանք այդ խնդիրը չլուծեց որովհետեւ մենք մեր առաջի հաղթանակը այսպես ասած ինքը ըստ էության ինձ համար ինքը վերածվեց պարտության իր պաֆոզի իր այդ միջոցառումայինի իր այդ ավելորդ մեծամտության ներմուծումը հասարակության մեջ ու որը բերեց ի վերջո որովհետև դա բերեց ասենք այդ ամբողջ շրջանը բերեց պարտության որովհետև պատերազմից հետո կարևորը ինձ համար նաև այդ խաղաղություն կոչվածն է ոնց այդ բանը տրանսֆորմացիան տեղի ունենում պատերազմական իրավիճակից դեպի խաղաղ իրավիճակ ու այդտեղ այո ժամանակակից արվեստը մեծ էական դեր ունի դրա համար այն ինչ որ մեր հասարակության մեջ ես կարծում եմ 90-ականների այդ իրավիճակում լիարժեք չընկալվեց հենց ժամանակակից արվեստի դերը որտեղ արվեստը ըստ էության ինքը առաջնագիծ է Ինչ վերաբերում է առաջնագծին 2001 թվականին Վենետիկի Բիենալեում դուք ներկայացրել եք սփռոց հայրենասիրության 3 մասանոց ինստալացիան ինչը հայրենասիրության մասին եք դուք խոսում այնտեղ հենց այն ժամանակ որը գուցե պակաս լսելի եղավ Եկեք հենց այդ գործի մասին մի փոքր խոսենք Այն հետաքրքիր է որ հիշեցիր դա ես լրիվ մոռացել էի այդ գործի մասին որտեղ հենց ես փորձում էի գտնել այդ մեր գոյատևման մենտալիտետի առանցքային կետերը, այսպես ասած, էլ ինչի վրա էր հիմնված մեր հայրենասիրությունը, այսպես ասած։ Այդ գոյատևման մենտալիտետը, որը այդ հայրենասիրությունը դարձված էր ֆետիշացված ինչ որտեղ, էլի, որը ազգայնական հիմք ուներ։ Իսկ հայրենասիրության ազգայնական հիմքը ինքը թույլ է ըստ էության, որովհետև հաճախ ինքը պետականամետ չի լինում։ Նրա համար ավելի կարևորվում են խմբերը, որոնք փորձում են ազգայնի այդ հայրենասիրության, այսպես ազգայնական այդ հայրենասիրության հիմքի վրա իշխանություն ձեռք բերել եւ ունենալ կոնտրոլ հասարակության ինչ որ խմբերի նկատմամբ։ Հիմա այդտեղ այդ սփռոցը շատ կենցաղային ինքը բան ուներ, սիմվոլիկա ուներ։ Ու 3 մասից էր կազմված, բայց հիմքում իր ընկած էր ինձ համար, ասենք մեր գոյատևման մենտալիտետի մի կարևոր ֆորմուլան տարբերվել, որ գոյատևել։ Տարբերության մեր գոյատևման փիլիսոփայական հիմքը ոնց որ տարբերությունն էր լինելով տարբեր համակարգերի մեջ նույն արվեստի տեսանկյունից որ նայում ենք, չէ, ասենք մշակութային արվեստի տեսանկյունից
ավելի շատ ուղղված էր տարբերության վրա, այսինքն ինչ որ մի իզմի սկիզբը վերցնել ու ստեղծել մի տարբերություն, որը գոյատևելու հնարավորություն եւ իրավունք ունենա։ Դրա համար ես մի պահ շեղվեմ, տանեմ Արշիլ Գորկու արվեստին, որը շատ հատկանշական էր այդ դրա համար։ Լոս Անջելեսում բերել էին Արշիլ Գորկու ցուցահանդեսը, որ շատ լավ կազմակերպված էր, փայլուն ասենք։ Ուրեմն իր ամենավաղ շրջանից մինչև իր այն պայթյունը, էլի, որտեղ իր բանը ինքնությունը ինքը բացահայտեց, իր հայկական ինքնությունը բացահայտեց, բայց բացահայտեց մի հատ շատ բարձր, այսպես ասած, արվեստի շատ բարձր մակարդակով։ Իր որտեղ արտահայտվեց իր կորցված հայրենիքի ամբողջ կոնցեպտը, էլի, որը հիմնված էր կանացիի ու շատ ուժեղ արտահայտված էր այդ կորցված չգտնված կանացին, որը կապվում էր մոր հետ, բայց ըստ էության իր մոտ այդտեղ ամբողջականացավ եւ կանացին եւ մայրականը։ Իր ամենասկզբնական գործերով ինքը անցել էր ազդեցությունների մի հատ մեծ շարքով, կուբիզմով, աբստրակցիոնիզմով եւ այլն եւ այլն։ Բայց հետո երբ որ ինքը բացահայտեց իր ինքնությունը, ոնց որ ինքը ստեղծեց մի տարբերություն, որը կարելի է հավասարազոր դնել, ասենք նույն Կանջինսկու եւ մյուսների մեջ, ու ինքը ամերիկյան այդ արվեստում արտահայտեց, այսինքն ինքը ոնց որ այդ իմ համար ոնց որ այդ եղեռնի վրեժը, այսպես ասած, շակերտների մեջ, ինքը լուծեց արվեստի դաշտում, ասենք, այն ինչ որ իրականում, ասենք, այն ինչ որ շափազանց դժվար էր անելը քաղաքականության մեջ։ Հաղթանակը նաև պիտի անձնական լինի, այսինքն սկսի անձնականից գուցե։ Դե անպայման իհարկե, որովհետև ինքը գալիս է քո ինքնության հետ է առնչվում։ Իսկ ինչպեսին է քո ինքնությունը, էլի։ Դիմա կհանեմ մի մոմենտ, էլի։ Համեցեք։ Սկսեց խանգարել։ Քանի որ, Սփռոցն էլ այդ սփռոցի մեջ այդ ամեն ինչը 3 կետով արտահայտված էր։ Առաջի սփռոցը ոնց որ մեծ ընկույսին էր նվիրված, այսպես ասած, այդ մաքրության գաղափարը, որը շատ հաճախ ինքը շատ սին գաղափար է ստացվում, որի ռեպրեսիան ուղղվում է դեպի կնոջը, կանացին, եւ նրա մաքրությունը միայն արտահայտվում է մայրականի հետ։ Ու հասարակությունը չի ստանում համակարգային առումով, ինքը չի ամբողջանում, երբ որ դու կնոջ առանձնացնում ես ու իր սեքշուալիտեին, ասենք իր սեքսուալ կողմը, որը հիմքն է մայրականի, դու առանձնացնում ես եւ դա դեմոնիզացնում ես ու մայրականը դարձնում ես, սրբացնում ես։ Ու դրան զոհաբերվում են, ոնց որ հերոսները զոհաբերվում են դրան։ Առաջի սփռոցը կարծես դրան էր։ Երկրորդ սփռոցը ոնց որ կենցաղային տարերքների մեջ կինը ոնց որ արտահայտում է իր ճիրականացած երազներն ու ճիրականացած սեքշուալիտին, տենց ասենք, էլի ասենք, այդ սեռայնությունը, այսպես ասած, ու երկրորդ սփռոցը կարծես դրան էր նվիրված, իսկ երրորդը որ մի բարձին ծերանան, մի ափսեին մինչև մահ, այսպես ասած, այտենց այդ ամուր ընտանիքի նորից էլի ֆետիշացված, այսպես ասած, որը էլի հիմնված էր ըստ էության ազգը պահպանելու, ընտանիքը պահպանելու ամբողջ այդ գաղափարի վրա։ Ու ամբողջ այդ կենցաղային, այդ սփռոցային այդ բաններ, իրավիճակներ, էլի։ Հետաքրքիր է, որ հայրենասիրության մասին եք խոսում, բայց այնտեղ ոչ մի ռազմական, ռազմատենչ կամ միլիտարիստական որևէ այնտեղ հղում առհասարակ չկա, ավելի շուտ կանացիությանը, ավելի շուտ սեռայնությանն եք դուք հղում անում այդտեղ, ինչու հետաքրքիր է, այսինքն ինչով է կապվում հայրենասիրության հետ, հատկապես կին հասկացությունը, մայրությունը կամ հենց թեկուզ հայկին։ Դե գալի դրան է հանգում, որտեղ հասարակությունը կազմված է ըստ էության դա շատ մոտ է իմ փիլիսոփայական հետաքրքրություններին եւ այլն, որ արևելյան մարտարվեստներով ժամանակին հետաքրքրվել եմ, շատ ուսումնասիրել եմ թե դաոսիզմի, շատ ինձ մի անգամից sense ինձ շատ մոտ ա եղել դաոսիզմի սկզբունքը, այդ ինյանի երկու մեծ հակասությունների ամբողջ, որտեղ ըստ էության երկրային կյանքի վրա կարծես հիմնականում դրա հետ է առնչվում ամեն ինչ, դե սեռայնության առումով կանացի եւ տղամարդու ըստ էության,
Ոնց որ իմ համար երկիրներն էլ են փորձում եմ այնց հասկանամ, ասենք ինչ որ երկրներ այդ կոնցեպտով, ասենք օրինակ Ռուսաստանը իմ համար ավելի շատ կին է ինքը։ Ու գիտեք ինչ կին է, ասենք որ ինքը կարող է կներեք էլի ոտքերը բացի սենց հրավիրի։ Այո։ Իր մոտ ու դու այդ գայթակղությանը ենթարկվեց, ասենք, չէ, ինչ պատերազմներ են եղել, բոլորին թվացել է, թե սա կմտնեն Ռուսաստանը կգրավեն մինչև վերջ, բայց գալին կնում են մի հատ թակարդի մեջ, որից չեն կարողանում պոկվեն։ Ռուսաստանի ղեկավարն էլ իմ համար, Ռուսաստանի ղեկավարի մեջ ես տեսնում եմ այդ համադրությունը կանացի, թե ինքը ոնց է կարողանում այդ խաղալ այդ ամեն ինչի հետ, էլի։ Բայց ինչ որ ագրեսիվ չի այդ կինը։ Եվ հենց այդ է, այո։ Այնտեղ այդ երբ որ շատ ուժեղ իշխանական Եկատերինա բան ուժեղ իշխանական, այսինքն իշխանական այդ բանի մեջ մտնում է, կինը կարող է ավելի վտանգավոր դառնա, ասենք էլի այդ առումով շատ հաճախ։ Մեր մոտ շատ հակասական է հայկականում, որտեղ մեր մոտ շատ ուժեղ է կնոջ կանացին շատ ուժեղ արտահայտված է, բայց ինքը ոնց որ տակի մի հատ հոսանք է, որին այդ տղամարդկայինը, որ վախենում է թողնի դա դուրս գա ու արտահայտվի, այսինքն դա դրա թե ասենք սեքսուալ հարաբերությունների, անձնական հարաբերություններից սկսած տղամարդ կնոջ փոխհարաբերությունից մինչև իշխանական համակարգի, որտեղ ես ի վերջո բերում եմ դա հանգեցնում եմ համակարգային խնդրի, ասենք միշտ դրա մասին եմ վաղուց հենց այդ եմ ես որ ասում եմ սեքսուալ հեղափոխություն այդ հասկացողությունը ես բերում հանգեցնում եմ համակարգային մտածողության փոխվելու եւ որ վերտիկ եւ փորձում եմ հասկանամ արդյոք մեր համար, մեր էության համար հայտնվելով այս աշխարհագրական այս վայրում արդյոք իշխանական վերտիկալ միակենտրոն, միագագաթ իշխանական համակարգը ինքը հարմար է մեզ համար։ Ես ավելի հակված եմ մտածել, որ ու ցույց տվեց այս վերջի այնուամենայնիվ շրջանը, որ ավելի շատ ժողովրդավարական սկզբունքներն է մեզ մոտիկ, որտեղ մենք ոնց որ անտագոնիզմ կա մեր էության մեջ, կենտրոնաձիգ, միագմբեթ, միագագաթ այդ իշխանական համակարգի նկատմամբ, վերտիկալ կառավարվող, որը տղամարդկայինի սկզբունքն է դրա մեջ։ Այսինքն եթե մենք դրա մեջ տեղավորենք կանացին մտցնենք, որը ցանցային անգլերեն այսպես ասած sharing ցանցային փոխանցվող կառավարման համակարգն է ծրվում գալիս է, տարածվում գալիս է, այսինքն կանացի սկզբունքը, որն այնք վերցնում է ինֆորմացիան, չէ, սեքսուալ ակտով ինքը ինֆորմացիան վերցնում է, մոտը process է տեղի ունենում ու վերադարձնում է, այսինքն այդտեղ ստեղծագործականի, երբ որ մենք գոյատևման խնդրի մեջ ստեղծագործականը թերագնահատում ենք, մենք ստանում ենք հասարակությունը այնպեսին, ինչպեսին մեր ամբողջ խնդիրները, որովհետև չի կարելի բացառել ստեղծագործականը գոյատևման, որովհետև գոյատևումը հենց ստեղծագործությունն է։ Հենց իսկ մենք որ կենտրոնանում ենք պահպանման վրա, պահպանման խնդրի վրա, մենք հանգում ենք կոռուպցիայի, հանգում ենք միակենտրոն, միագագաթ համակարգի, որի մի հատ կետ է, ճիշտ կետին խփում ես, ինքը ամբողջ փլվում է։ Այդ ամբողջ խնդիրները ես կարծում եմ դրանից է։ Այսինքն մեր քաղաքական, պատմական բոլոր խնդիրները լուծում կստանան սեքսուալ հեղափոխությունից հետո ըստ ձեզ։ Այդպես է կարծում։ Ես այդպես եմ կարծում։ Սիրո եւ սեքսի համերաշխություն, այսպես ասած, էլի որ սեքսը ինչ է, դա սեռայնությունն է մարդու, էլի սեռային, հիմա որ ասում ենք անձնագրից մեջ, ամերիկյան անձնագրից մեջ գրած, ասենք application-ի մեջ գրում ես gender, ասում ենք sex, այո։ գրած է sex, գրում ես տղամարդ կամ կին, չէ։ Ասում ենք sexuality, որից խոսում ես, մեկ էլ խրտնում են ինչ որ մարդիկ, չգիտես ինչի, նշանակում է քո սեռայնությունը, քո սեռային հատկանիշը, ասենք։ Արարչագործությունն է մեր ամենակարևոր բանը, խնդիրը, արարչագործությունը ամեն ասպարեզում ըստ էության։ Դա չի խանգարում պահպանվելու, ընդհակառակը դու քո ինքնությունը ավելի ես պաշտպանում դրանից։ Նույն բիզնեսի մեջ էլ վաշխառոյական կապիտալն է մեր մոտ գերիշխում։ Նույն արվեստի նկատմամբ վաշխառոյական մտածողությունն է։
Դրա համար ոչ մի հայ արվեստագետի մեծ մի հատ միլիոնանոց միլիոն դոլարով վաճառվող այսօր շուկայում արվեստագետ, հայ արվեստագետ բերեն մերոնք, ասենք, մի քանի հոգի ընդամենը մի 3 այդ բիզնեսին հասկանող որոշակի մարդ հավաքվեն, մտածեն, որ դրան, ասենք, աուկցիոններով եւ այլն տանեն առաջ, դա էական բան կփոխի, ասենք, կարող է պատահել։ Եվ կարծում եք, որ այն հաղթանակի կամ պարտության մասին մեր պատկերացումները նույնպես կախված են սեռայնության կամ սիրո մասին մեր պատկերացումներից ուղիղ։ Դե հա, իհարկե, որտեղ այդ հերոսացումը, հերոսի կերպարը, որը տղամարդկայինի այս բանը, այդ ֆետիշացած, ասենք, այդ չէ, տղամարդկայինի բանը։ Հիմա 90-ականների սկզբից ահագին բաներ էր տեղի ունենում, ասենք, չէ, նույն պատերազմ, երբ որ պատերազմ էր գնում այնտեղ, դե մենք այդքան շատ ինֆորմացիա չունեինք, բայց այդ 90-ականների սկզբից ստեղծագործական վիճակ էր, ասենք, որ բացվել էր, երկիրը բացվել էր այնուամենայնիվ հետ սովետական այդ շրջանը, արվեստագետները բավականին ակտիվ էին այնտեղ, լավ երրորդ հարկը դե չեմ ասում, նա մինչև դետել էին եկավ երրորդ հարկը, հետո Իգիթյանն շատ ակտիվ մտե դաշտ եւ որոշակի բավականին լուրջ դեր խաղաց Իգիթյանը այդ շրջանում, որտեղ ողջևորեց ահագին մարդկանց, այնտեղ գործեր էին ձեռք բերում եւ այլ, այսինքն մի հատ իրավիճակ էր, որ սենց զարթոնքի վերագտնելու իրավիճակ էր բավականին, ու այդ առաջի խորհրդարանը, որ այնուամենայնիվ բավականին լավ խորհրդարան էր եւ ընտրված էր, տենց պետք է ասել, ու այդ շրջանում ժամանակակից արվեստը կարծես սենց փորձում էր ինչ-որ ասել Իրանը նոր իրավիճակում, դա բնական է, դա պետք է լիներ, որտեղ արվեստը քաղաքականություն է, քաղաքականությունն էլ արվեստ է։ Հետո հաջորդ սերունդ եկավ ժամանակակից արվեստում, հետո ավելի ակտիվ։ Հա, հաղթանակ, այսպես ասած, այդ հաղթանակից հետո ինքը գնաց, ասենք, այդ դրանք վերադարձան, այդ մարդիկ վերադարձան խաղաղություն, ու իմ շատ ընկերներից էին, որոնց հետ ես առնչվել եմ, որոնց հետ հարաբերվելով ես այդ կռված տղեկի, այսպես ասած, այդ տեսակի հետ եմ առնչվել, որոնց մեջ այն ամենաազնիվները, ամենայն կոնկրետ մարդկանց օրինակի վրա ես կարող եմ ասել, թե ոնց է մարդը գնաց է պատերազմ վերադարձել է, խաղաղություն ու ինքը առնչվել է լրիվ ուրիշ իրականության, թե իր անձնական խնդիրներով, թե ընտանիքի, թե կենցաղային, ասենք մարդիկ կան, որոնք այնտեղ հաղթանակած, այսպես ասած, իրանց թվում է, թե իրանք հաղթել են, եկել են ինչ-որ բաներ, եկան կենցաղային պատերազմում իրանք պարտվեցին։ Այն իրականությունը, որ այդ բռի, որը ի վերջո բերեց, ասենք, այդ տգետ բռի եւ մեծամիտ այդ տեսակը եկավ այդ քյարթ ասեմ, կիսա գողական ասեմ, գողական պլստացող ասեմ, ինչ ասեմ։ Պատերազմի ռոմանտիզմը այսպես զիջեց այդ բռի անգրագիտությանը, ասենք, գեներալներ, որոնց գեներալներ տվեցին, որտեղ անգրագետ գեներալներ, գեներալ հեշտ է ստանալը գրող է դանի, ասենք, հիմա Անդրանիկ Զորավար, Բաղրամյան գեներալ կամ չգիտեմ ինչ ու չգիտեմ դրանք գեներալ, դրանք ինչ գեներալ, ասենք, էլի, կրթություն, ոչ կրթություն ստացած, որ այդ ու այդ վաշխառուական մտածողությունը, ասենք, այդ մեծամտությունը, ասենք, էլի, այդ ամբողջը չի կարող չարտահայտել, որտեղ արվեստը քաղաքականությունը գրողը տանի, ասենք, հիմա Սառը պատերազմի ժամանակ ամերիկյան CIA-ը գաղտնի ծառայություն, իրանք ֆոնդեր են ստեղծել, պարզվում է, նպաստել են ժամանակակից արվեստի, որը ազատ մարդու իդեաներ ոնց որ հիմքում դրած այդ պարզ ասենք, էլի, ազատ մարդը, որը հակադրվեց սովետական սոցռեալիզմին, պետք է հակադրեն ինչ-որ բանի, բա արվեստը, բա առաջնագիծ է արվեստը։ Արվեստն է ստեղծում մշակութային այդ դաշտն է ստեղծում, արվեստը հենց, որը հակադրվում է մշակույթին, այսպես, այն մշակույթին, որը կար, որովհետև եթե այտենց վերցնես, գողականն էլ է մշակույթ, քյարթն էլ է, որը կարա լինի, ով ասեց, որ չի կարա, բայց ինքը չպետք է գա ու իշխի հասարակության իշխանական համակարգի չպետք է հասնի, ինքը դառնա իշխանական համակարգի այդ բուրգը,
որը բերվեց հասցվեց դրան, էլի գիտենք ում որոք եւ ոնց։ Հետաքրքիր է նաև մեր վերաբերմունքը պատերազմի նկատմամբ, որովհետև այսպես պատերազմը մեզ համար ինչ որ ռոմանտիկ մի սեր է, սերը ես ճակերտների մեջ եմ ասում, այսպես քանի որ մենք այսպես ազգովի այդ հաղթանակը, որ ոնց որ հաղթանակի ենք սպասում ու դա մեզ համար շատ կարևոր էր այդ հաղթանակը, ռազմական հաղթանակը նկատի ունեմ, սակայն ու դա ոնց որ կարծես թե մեր ազգային ինքնության մի մասն է կազմում։ Այս 30 տարի շարունակ մենք այսպես անհաղթի այսպես բանի մեջ էինք, ինչպես ասեմ, իմիջի մեջ էինք, բայց փաստորեն եկանք մի կետի առաջ կանգնեցինք, որ այդքան էլ այդպես չէ, ուրեմն մենք պիտի գուցե վերանայենք մեր ազգային ինքնության հետ կապված որոշ հարցեր։ Տեսեք, դուք ձեր հարցազրույցների մեջ էլ եք ասում, ինչ որ այդտեղ հանդիպեցի, որ հենց ազգային ինքնության արտահայտման ձևերից է էլի սերը, բայց դուք սերը ուրիշ ձևակերպումով եք ասում։ Ես կուզեի մեկնաբանեիք սիրո ձեր պատկերացումը հակադրելով հենց այն ռոմանտիզմին կամ այն սիրուն, որը որ պատերազմն է թելադրել մեզ։ Ես ավելի համապարփակ սիրո մասին եմ խոսում, որը բերում եմ, ասենք, մարդու, ասենք, ստեղ որտեղ մենք գտնվում ենք, ինչն է իմ համար այս մեր տեղանքը, այս կետը, որտեղ Հայաստան ասածը գտնվում է։ Ես կասում եմ, ստեղ շատ բարդ է, բայց դու չես կարող փակ լինես, ասենք, դու պետք է բաց լինես։ Կոպիտ ասած պետք է մերկ լինես, ասենք, այնպես տիեզերական մերկության մասին է խոսքը, որը կարող է դարձնի քեզ անխոցելի։ Ես չիմա տեսականորեն բան եմ ասում, ես կարող է դժվարանում եմ ասեմ, թե դա ոնց կլինի, կարող է դա բարձր տեխնոլոգիաների է, դա տեխնոլոգիա է, ի վերջո դա տեխնոլոգիա է, ոնց կոմունիկացիային ոնց տիրապետես, որտեղ սա կոմունիկացիայի ուժեղ կետ է, ասենք, եւ կոմունիկացիան ինքը սիրո ֆունդամենտալ բան է, գաղափար է, որ դու ընդունում ես ու վերարտադրում ես, ասենք, դրա համար եթե կոնկրետ մեր այս պետությանն է վերաբերվում, ինքը պետքա դու պետք է հասկանաս, դու չես կարող ազգայնական լինես այդպես շատ։ Դու մտածում ես դու ուժեղ ազգայնականը մեր կոպիտ ասած մեր շատ վնաս է տվել։ Սուր ազգայնական մտածողությունը ինքը շատ է վնաս տվել մեզ։ Բայց երկրում ուրիշ ազգեր էլ կան, չէ՞, եզդիներ կա, բան կա։ Դու ոնց ես լինում միայն ազգայնական, միայն այսպես ասած հայ, դա էլ ինքնապահպանման խնդիր է եղել, ազգայնական լինել։ Ասենք եղել է, պետություն չենք ունեցել, ինչ որ տեղերով այդ պահպանման այդ խնդիրը լուծել են ու հաջողվել է լուծել, ասենք։ Բայց հիմա լրիվ ժամանակները ուրիշ են, հիմա ցանցային մտածողությունն է ակտուալ։ Այս երկիրը պետք է դառնա իր մեջ հավաքող եւ ծրող մի հատ sense կառույց պետքա դառնա, որը կարող է այդ կոնցեպտով ինքը անխոցելի դառնա ընդհանրապես ու գտնվի այդ գոյատևման ապրելու ձևը, որի հիմքում այդ արարչագործությունն է, ի վերջո ստեղծագործականն է։ Դե նորից էլի սեքշուալիտին որ բերում եմ, դա արդեն մեր ներքին, ասենք, քո ինքդ քո նկատմամբ ի վերջո սիրո ճանապարհը, սիրելու ճանապարհը սկսում է ինքդ քեզնից, քո ներսից, քո մարմնից։ Մենք մարմնի խնդրեմ ունենք, պես COVID-ն էլ է ցույց տվեց այդ մարմնի տարածությունը, քո մարմնի, դիմացինի մարմնի, որտեվ կա անձնական մարմին, կա հասարակական մարմին, բնության նկատմամբ մեր վերաբերմունքը անտագոնիզմ է այնտեղ։ Մենք ոնց որ մի սպառողական է, ասենք, այդ զիբիլանոսները որ տեսնում ես, ասենք, բնությանը այդ խնամքով չվերաբերվել, որ բնությունն էլ մարմին է, չէ՞, այդ մարմնին, որտեղ սա իրական է, մենք շատ իրական բաներ կա, որ այդ իրականությունը պետք է կոնկրետ ընկալվի։ Փաստորեն մենք կտրվել ենք ինչ որտեղ իրականությունից, հա։ Այդտենց է դուրս գալիս, էլի։ Ես մի հատ տենց բան էի մտածել, թե մեր ու հрьяաների տարբերության մեջ ինչ կա, որ ասենք հոգևորը նյութականացնելը
հрյաների մոտ շատ լավ ստացվում է։ Հոգևոր հիմա նկատի ունեմ իդեա, գաղափար որևէ։ Մենք կարող է 10 հատ գաղափար ունենանք, լավ սկսենք, հետո կոպիտ ասած մխտրենք, փչացնենք այդ եւ այսինքն մեր մոտ լավ ստացվում է նյութականը հոգևորացնելը, ասենք էլի։ Տենց որպեսզի մենք պահպանենք մեզ, ասենք էլի։ Սկիզբը ոնց դնում ես, տենց շատ բան գնում է, ոնց որ էս հանրապետության սկիզբը կան կոնկրետ, ասենք, սխալ ուղղություններ, որով գնաց եւ այլն։ Նույն սկսած սիմվոլներից, ասենք, դրոշը, գերբը, հիմնը վատնա, գերբը ռաբիզա, դրոշը անհաջողա գունային առումով։ Գույները գիտեք ինչ էական նշանակություն է։ Գույների տեսություն կա, որ մարդիկ դրա վրա տրակտատներ են գրում, ասենք, կարմիրը, կապույտը եւ օրանժը իրար հետ համադրությունը չափազանց բարդ համադրություն է։ Դրա ճիշտ համադրությունը գտնելը շատ բարդ է։ Դրա համար շատ հաճախ տեսնում ես այնտեղ ավելի դեղինին մոտ ալնում, որտեղ այդ դեղինը ավելի լավ է տեղ նստում։ Եվ այդ սիմվոլները ուղիղ ազդեցություն են թողնում մեր քաղաքական, երկրի քաղաքական իրավիճակի վրա։ Իհարկե, Սարյանի առաջի դրոշը, առաջի էսքիզը դրոշի, ինքը այ թե այդ դրոշը լիներ, այդ ծիածանի բանը, ինքը կարող է այս երկիրը լրիվ ուրիշ ուղղությամբ գնալ։ Դա էլ է հակասությունների տեղիք տալիս Իհարկե, Սարյանի ամենալավ գործն է։ Սարյանը ինչքան գիտեմ գրել է, որ մենք we are oriental nation, ասենք մենք այնուամենայնիվ oriental ժողովուրդ ենք ու դրանից խորշել պետք չի, մենք այդ միացնող մի հատ օղակ ենք կարող դառնալ։ Եվ վերջում ուզում եմ խոսենք անպայման պատերազմի ընթացքում ձեր արած պլակատ պոստերների մասին, որը դուք այդպես շարք արեցիք, որը էլի սիրո մասին էր խոսում, սիրո արտահայտություններ, սեռայնությամբ, սեքսով եւ այլն ձեր այսպես թեմայի մեջ եւ կոչվում էր արվեստը պատերազմի ընթացքում եւ պատերազմ արվեստի ընթացքում, հա, եթե ես ճիշտ եմ այսպես թարգմանել դա ձեր արվեստը պատերազմի ընթացքում հենց սեր էր քարոզում։ Սիրո պակասը իրոք այսօր նկատելի է ամենուր ձեր կարծիքով։ Իհարկե հասարակության մեջ շատ դրա սովն է։ Բացի մարմնական է, էլի, իսկական։ Իհարկե, ինչի մասին է խոսքը։ Դե այդ շարքը մենք մի հատ խումբ ստեղծվեց Կարեն Միրզոյան, լուսանկարիչ, մեր լավ լուսանկարիչն է, Արամ Պաչյանը գրողներից մեր շատ լավ Եվա Մուրադյանը եւ ես այտենց մի հատ փոքր խումբ ստեղծեցինք Տորպեդո անունով, որ այտենց իր իդեան ոնց որ տորպեդո այդ զենքը, ասենք թե միլիտարիստական բան է, բայց իր լավ իմաստով, ասենք ոնց որ sense ցնցում է ստակից, էլի այսպես ասած հասարակությունը, տենց առաջի պրոյեկտը դա էր, պատերազմի հետ կապված, արվեստը պատերազմի ժամանակ, պատերազմը արվեստի ժամանակ, ու իմ կոնկրետ իմ շարքը ես վերցրել էի post-քարտերի, տենց մի հատ սերիա ունեմ, կարտե պոստալ է։ Չգիտեմ, երևի թե չի երևա լավ, մեկը ինձ Սամվելը ինձ նվիրեց։ Կարտե պոստալ է, տենց շարք ունեմ, որը ազդված է այդ 20-րդ դարի, 19-րդ դարի վերջի, 20-րդ դարի սկզբի այդ post-քարտերի այդ մշակույթից, որը միշտ ինձ շատ է հետաքրքրել իր այդ բաց տեքստով, էլի, որ մարդիկ նամականիշ էին կպցնում, բաց տեքստով սիրային նամակներ էին ուղարկում ու post-ով դա գնում էր, էլի։ Ու դրանք ուղարկում էին ռազմաճակատ եւ այլն, ու ես կոնկրետ այդ շարքը հենց պատերազմական ռոմանս, այդպես ասած, առանձնացրեցի, որտեղ իմ պատերազմի շատ լավ գիտեմ, էլի, պատմություններից բանից թե ոնց է պատերազմի ժամանակ ռազմաճակատը ոնց է սրվում սիրո եւ այո, եւ սեքսի պահանջը, ասենք, տղաները այնտեղ շատ ճակատում եւ նաեւ թիկունքում, չէ՞։ Եվ թիկունքում, այո, ու նրանք շատ են խոսում դրա մասին, ու այդ խոսակցությունները ահագին լուրջ նյութ է, ասենք, էլի ինքը ուսումնասիրության, թե տղաները այնտեղ հայտնվելով ոնց են դրան վերաբերվում ու ինչի է այտենց սրվում, ասենք, այդ հենց կոնկրետ, որտեղ դա հենց պահպանումն է, իսկ սիրո եւ սեքսի համադրումը հենց այդ իմ ասած ստեղծագործական վիճակն է, ասենք, սրված ստեղծագործական վիճակը, որ մարդը իրան պահպանելու, ինքն իրան պահպանելու համար դրա համար է դա սրվում այնտեղ, որպեսզի ինքը փրկվի, դառնա անխոցելի, այսպես ասած։
այս ակտուալ թեմայով ցուցահանդեսը կարծում եմ առաջիկայում մենք կունենանք եւ առիթ կունենանք նաեւ ներկա լինել։ Ինձ թվում է մենք պիտի ցուցահանդեսներին ավելի ուշադիր հետևենք այնուհանդերձ ժամանակակից արվեստի ցուցահանդեսներին, որտեղ ժամանակակից արվեստը մեզ միշտ ասում է այն, ինչը որ ապագայում մեզ հետ տեղի է ունենում գուցե։ Հա, լրիվ հնարավոր է, եւ դրան պետք է մեծ, որտեղ դա է առաջնագիծը պետության կայացման համար, ես դա եմ շատ կարեւորում եմ ուշադրությունը։ Շատ լավ, շնորհակալություն Սամվել հետաքրքիր զրույցի համար։ Ես ռադիո լսողին հիշեցնեմ, որ զրուցակիցս արվեստագետ Սամվել Սաղաթելյանն էր, զրույցը վարեց Նազելի Օհանյանը, մինչ հանդիպում։